ինչպես անցավ հանդիպումը, այսօր դուք եկել եք խմբակցության հրավերով եւ որոնք էին հիմնական թեմաները վերջին օրերի մեջ մեկական ոլորտում կարծես թե վայրի վերումներ կան կապած ԵՊՀ ռեկտորի հետ ակցիաների հետ վայրի վերումներ կա արդեն վերջին 9 ամիսներին որովհետեւ այն ռեֆորմները որոնք իրականացնում ենք ու ինչի մասին խոսում ենք նորեն ցավոտ են եւ պետք է դրան առերեսվենք բայց այս փուլն էլ կանցնենք խոսել ենք շատ հարցերի վերաբերյալ պատասխանել եմ մոտավորապես 15-16 պատգամավորների հարցերի, բայց եւս 15-16 պատգամավորներ գրանցված են, խոստացել եմ, որ այսինքն չեմ խոստացել, որը նշանակեցին, որ շարունակել ենք մարտի 19-ին, մարտի 19-ին, որովհետեւ ոլորտը մեծ է, շարունների թիվը մեծ է եւ հարցերն էլ շատ են։ Հիմնական թիրախային հարցերը որոնք էին, նկատի ունեմ դպրոցի, դպրոցի հետ ինչ կապ։ Ամեն ինչ սկսած ծրագրերից, չափորոշիչներից, վերապատրաստումներից, տնորենների ընտրության կարգից, ուսուցիչների նշանակումներից շատ-շատ տար ավակ դպրոց ներառական կրթություն։ Պարոն Հարսյան, ասում են, որ ուսուցիչների մոտ բունտ է հասնանում, նրանք պատրաստում են ողոքի ակցիաներ անել, աշխատավարձի հետ կապված, ու շատ են ասում, որ վարչապետին սխալ տեղեկություններ են հասնում, դրույքաչափերի, մաստիկների մասին։ Ասեք ինչ։ Նման քննարկումներ կան, եւ թե վարչապետը, թե ես մազմից այդ արել ենք, որ այդ հարցը մեր օրակարգում է եւ առաջնային խնդիրներից է եւ ամբողջական համակարգը, այսպես նույն դրույքերի հետ կապված երեք էլ մեծ քննարկում ենք ունեցել Մարս Պետերի հետ այդ հարցով։ Ամբողջական պատվիրացում ունենալուց հետո ուրեմն կխոսենք արդեն աշխատարձի բարձրացման վերաբերյալ, նախնական պետք է ասեմ, որ մեր ծրագրեմ կա արդեն սեպտեմբերից աշխատավարձը բարձրացնելու հարցը։ Երկրորդը այս պահին, թիվ չեմ ասի։ Հիմա մենք դա այդ միջոցները մեր նաև բյուջեներում, նաև խնայողությունների հաշվին կանենք։ Դա այս տարի եթե սեպտեմբերից անենք մեծ, ուրեմն ճնշում չի լինի բյուջեի վրա, հաջորդ տարվա բյուջեի վրա կլինի, կգտնենք այդ, ես այդ թիվը այս պահին չեմ ասի։ երկրորդը, գիտեք, որ մենք իրականացնում ենք ուսուցիչ նախագիծը, սրա մասին բազմից ասել եմ, սեպտեմբեր ամսից արդեն կլինի եւ ուսուցիչների վերապատրաստման մի համակարգ ենք դնելու, որի արդյունքում վերապատրաստում անցած ուսուցիչների աշխատավարձը 50%-ով կբարձրանա։ Սա միանշանակ կարող է ասել։ Պարոն Հարսյան, ցավոտ ռեֆորմներ, ինչ ռեֆորմների մասին են խոսքը։ Ասացիք, ցավոտ ռեֆորմներ են լինելու։ Անցած ամիսների մասին եմ ասում, ռեֆորմները ցավոտ են եւ դրա համար աղմուկը եւ վայրի վերումները, ինչպես ձեր գործընկեր ասեց, շատ է։ Պարոն Հարսյան, երբ պետական համալսարանում վաղը խորհուրդը քննարկելու է ռեկտորի պաշտոնակության հարցը, սա ակցիաներ են իրականացվում ի պաշտպանություն Արամ Սիմոնյանի եւ բնորոշում են, որ հատուկ է արվում քաղաքական հետապնդում է նրա նկատմամբ իրականացվում, ինչ որ ճնշումներ կամ հակաբարձությունների խորհրդի անդամներին հրավիրում են ԱԱՑ-ը եւ ցույցում են տալիս, որ Արամ Սիմոնյանի օգտին չկվիարկեն։ Այն օրը, երբ որ կապացուցվի, ես այսօր այստեղ եմ ասել, որ որևէ ոստիկանական կամ ԱԱՑ-ական ճնշում եղել է որևէ հոգաբարձության խորհրդի անդամի վրա, այդ օրը ես հրաժարական կտամ նաև։ Խորհուրդը, ի վերջո դուք էլ եք հորդորել, որ հրաժարական տա Արամ Սիմոնյանը։ Հարգելի՛ս, ես ոլորտի պատասխանատուն եմ եւ ես իմ մտահոգությունների մասին կարող եմ եւ խոսել։ Որոշումները կայացնողները այն խորհուրդներն են, որոնք ձևավորվել են եւ ես մի բան կարող եմ ասել, որ այդ ասումները կարելի է ստուգել։ Որևէ, այսքան օրերի ընթացքում է դուրս մեն ասում են։
Որևէ խորհրդի անդամի հետ խոսել եք։ Մի հակասություն կարելի է ասել։ Ներեգություն, ներեգություն։ Որևէ հականին 2018-ի Արամ Սիմոնյանի խորհրդը հավանություն է տվել եւ միանգամից արդեն որոշել է նաեւ հարգելի անուշ, քանի որ վաղը պաշտպանության հարցը դեռ։ Քանի որ վաղը խորհրդի նիստն է, ես այս պահին որևէ մեկնաբանություն չեմ անի, որ հետագա մեկնաբանությունները չլինեն այնպիսին, որ խորհրդի առաջիկա նիստից առաջ նախարարի կարծիքը ազդեցություն է ունեցել խորհրդի անդամների որոշման վրա։ Բայց դուք ձեր կարծիքը հնչեցրել եք նաև ավելի վաղ։ Ես իմ կարծիքը հնչեցրել եմ այն բանից հետո, երբ որ այդ առանձնազրույցի մասին տեղեկություն է տրվել որոշակի շրջանակում։ Բան արդեն ինչով եք վստահ, որ ճնշումներ չին լինել, ինչով են կապացուցելու դա, որ ասում եք, եթե իմանանք որևէ ուժային կառույցից ճնշում է լինելու հրաժարական կտա։ Որովհետև ես գիտեմ, որ այդպիսի բան չկա, ես եւ կիսատ 1% ապացույց չունեմ, որ այդպիսի ճնշում կա։ Արամ Սիմոնյանը ասում է, որ համասարանում է ֆինանսական ստուգումներ արել եւ կարծես թե չհրաժարվել։ Ո՞վ է արել։ Պետական վերահսկողական ծառայությունը արել եւ այսօր պետական վերահսկողական ծառայության շուրջ ստեղծված աղմուկը հնարավոր է այդ արդյունքների, այսպես ասած, ես չգիտեմ, նշանակությունը կամ հավաստիությունը նվազեցնել։ Ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, եւ գուցե քանի որ երկար աշխատել եք նախորդ ռեժիմի հետ, այն ինչ որ ասվում է, այսպես նաև անհավանական է թվում, բայց ես որպես կրթության և գիտության նախարար զրո ինֆորմացիա ունեմ, թե ՊՎՑ-ն կամ մնացած բոլոր մարմինները ինչ ստուգումներ են իրականացնում բուհերում, քանի դեռ այդ փաստաթուղթը ստորագրությամբ և կնիքով չի դրվել իմ սեղանին։ Սա իմ անխախտելի սկզբունքն է եւ սա սկզբունք է, որը ամենաառաջի սկզբունքն է, որը չեմ խախտելու եւ չեմ խախտել։ Ես մինչեւ քանդեր մեզ մոտ նման փաստաթուղթ չի եկել, ես չեմ կարող կարծիք հայտնել դրա հետ կապված։ Արամ Սիմոնյանը հենց դա է կոչում, պարոն Հարությունյան ասում է, որ չկա որևէ ապացույց, որևէ փաստ, որ ինքը իրականում ընդհանրապես նաև ԵՊՀ-ում այդ մասշտաբների կամ ընդհանրապես որևէ ձևի չարաշահում է տեղ ունեցել կոռուպցիա։ Չեմ պատրաստում Արամ Սիմոնյանի մեկնաբանել։ Բայց նա ասում է նաև, որ իր նկատմամբ ճնշումները պայմանավորված են նրանով, որ նա հանրապետական կուսակցության անդամ է եւ զուտ քաղաքական ենթակայ ստացած։ Ներկայիս իշխանությունները ուզում են ԵՊՀ-ում իրենց ռեկտորին տեսնել։ Նման բան բացառվում է, նման բան բացառվում է, ու մինչև հիմա Արամ Սիմոնյանի հետ եղել է բացառապես գործընկերային հարաբերություններ, ինքն է փորձում այս ամենը քաղաքականացնել, ներքաշելով նաև իր գործընկերներին պրոցեսի մեջ։ Ես ուղղակի իր գործընկերներին կոչ կանեմ այս սադրանքներին չտրվել։ Երևանի պետական համալսարանում ես երկար ժամանակ աշխատել եմ, այնտեղ կան եւ գիտխորթում, եւ մնացած բոլոր ուրեմն ֆակուլտետներում հոյակապ մասնագետներ, որոնք մեր գործընկերներն են եւ գործընկերներն են լինելու ապագայում։ Ես Արամ Սիմոնյանին եւ մնացած բոլոր ռեկտորներին իմ նշանակվելուց հետո հավասար եւ արդար վերաբերմունք եմ ունեցել, ունեմ եւ այսուհետ տել ունենալու եմ, այնպես որ որևէ խտրական վերաբերմունք չի կարող լինել։ Ես մեկնաբանություն տվել եմ սրա հետ կապված, մեր նախարարությունում ամենաբարձր պաշտոններին կան մարդիկ, որոնք Արամ Սիմոնյանի կուսակիցներն են։ Պարոն Հարությունյան, ո՞ւմ եք տեսնում ԵՊՀ ռեկտրի պաշտոնը։ Դա խորհրդը թող որոշի։ Պարոն Հարությունյան, իսկ կապված այս ակցիաների հետ ի՞նչ է կարծում, չի խաթարվում։ Ինչ ակցիաներ։ Հենց հիմա համասանում ակցիայի պաշտպանության Արամ Սիմոնյանի եւ չի խաթարվում։ Նմանատիպ ակցիաները, երբ որ նախորդ տարիներ էին լինում, հիշում եք, ինչ զորքեր էին իջեցնում, մարդիկ իրանք ունեն նման ակցիաներ անելու եւ ազատ եւ օրենքով երկիր է եւ թող իրացնեն իրենց իրավունքները։ Այսինքն նախարարությունը չի միջամտելու։
Նաև այսօր օրենքի ես այսօրվա ակցիա էստեղ վերջում չի ստացվել։ Նաև այսօր հայտարել են, որ իրենք վաղը պատրաստում են շրջափակել շենքը, եթե անհրաժեշտություն լինել եւ թույլ չտալ, որ վաղը խորհուրդը քննարկի Արամ Սիմոնյանին պաշտոնակ անելու հարցը, հնարավոր է որը տեղափոխվի կամ օրենքի եւ իրավունքի սահմաններում յուրաքանչյուրը կարող է անել որոշակի գործողություններ, որոնք թույլ կտան նրանց իրենց կարծիքը արտահայտել եւ այս իշխանությունները այդ իրավունքները հարգում են եւ չեն խոչընդոտում եւ արդեն խորթը իր հետագա անելիքներ կորոշի այդ հանդեպում։ Ես եթեներին չեմ պատասխանում։ Այսինքն նախարարությունը չի միջամտելու բուհում տեղի ունեցող զարգացումների։ Ինչպես։ Նախարարությունը չի միջամտելու բուհում տեղի ունեցող զարգացումների։ Նախարարությունը բուհերի եւ բարձրագույն ուսումնական հաստատությունների հետ շփվում է իր լիազորությունների շրջանակները։ Հիմա այս պարագայում ձեր լիազորությունները որքանով է կիրառելու։ Որ պարագայում։ Այս երբ որ ակցիաներ են, իպաշտպանություն դաս։ Եկեք նայենք ինչպիսի ակցիաներ, ես կարծում եմ, որևէ արտառոցման տեղի չի ունեցել, ունենում եւ ունենալու։ Պարոն Հարցյան, եւ նաեւ ՊՊԾ-ն այժմ հայտարարել են երեք որ ստուգումներ է իրականացնում մշակական համալսարանում, այնտեղ էլ կան որոշակի թաքնված։ Ես չգիտեմ։ Ես չգիտեմ, ՊՎԾ-ն ասենք բացահայտումների։ ՊՎԾ-ն թող եզրակացնի դա, մենք կմեկնաբանենք դա։ Պարոն Հարցյան, եւ մեկ այլ թեմայից հարց, եթե կարելի է, կառավարության կառուցվածքային փոփոխությունները ինչու են ձգձգվում, ինչ խնդիր կա, որտեղ չի կարողանում։ Արդյոք ձգձգվում են, հիմա պետք է գա ազգային ժողով արդեն։ Նաեւ գրել են, թե ամսի 5-ի քառորդյան նիստում են չի հայտնվելու։ Այդ կառավարության հետ մի հատ կքննարկեմ, հասա աշխատակազմի հետ կքննարկեմ։ Ձեր այն ոլորտները, որոնք պետք է այն ոլորտները, որոնք պետք է այդ երեք նախարարությունները, որոնք պետք է միավորվեն, ըստ էության ես որոշակի արդեն գործողություններ անում եմ, ի նկատի ունեմ, ծանոթանում եմ այն process-ներին, որոնք այնտեղ կան, գուցե տեխնիկական է, ես մի հատ աշխատակազմի հետ կխոսեմ հասկանալու համար։ Եվ տեսեք, այստեղ հիմնական խնդիրն այն է, որի մասին անընդհատ խոսում են եւ կանխատեսում են, գործազերկությունն է։ Այո, օրինակ կա հաշվարկ, արդեն քանի հոգի կարող է դուրս մնալ, աշխատանքի ձերկվել, հենց այդ օպտիմալացման արդյունքում։ Այս միավորումների արդյունքում տվյալ պահին կրճատումները ըստ էության չեն լինելու, այսինքն այդ միավորումները լինելու են, հետո մենք արդեն նայենք, թե ներսում ինչ հնարավորություն է, ինչ գործառույթներ կան, որքան մասնագետ է այդ գործառույթների համար անհրաժեշտ, ըստ դրա արդեն նորմալ, ինչպես նորմալ մնացած հիմնարկներում, այնպես էլ նախարարություններում, ես չեմ կարող ասել, այո, ինչ որ տարբերություն ծվի մեջ արդյոք։ Պարոն Հարությունյան, քանի որ նաև մշակույթի նախարարությունը ներառվելու կրթության և գիտության նախարարության մեջ, այս օրերին նաև ՊՕԱԿ-ների կրճատման մասին է խոսքնում, այդ թվում համազգային թատրոնի կրճատման, ինչը մեծ քննադատությունների, հիմնականում այդ թատրոնի անձնակազմի ու հանդիսատեսի կողմից քննադատությունների արժանանում, ոնց եք վերաբերվում, որ համազգային թատրոնը եւ այլ թատրոններ եւս պետք է կրճատվեն։ Ես մշակույթի նախարարության ղեկավարության հետ խոսել եմ, ինձ ներկայացվել է, որ դա աշխատանքային սևագիր փաստաթուղթ է, բայց ես մի բան կուզեմ մշակույթի ներկայացիչներին ասել, որ պահպանենք հանդարտություն, բոլոր հարցերը միասին կքննարկենք, և ես չեմ կարծում, որ այստեղ խնդիրներ կլինեն, տեսել եք, որ ես արդեն այդ ուղությամբ մասնավորապես Հովհաննես Գալստյանի հարցով զբաղվել եմ եւ լուծումներ կան։ Այնպես նայում լինի։ Ես չեմ կար, եկեք ես որևէ բան հիմա չասեմ, էլի, որովհետեւ ես ինքս այդ փաստաթղթին որպես այդպեսին ծանոթ չեմ։ Հարցնականել եք էլի, 11 ծանոթանում եք այս օրերին, այո, նախարարություններին, որոնք պետք է մտնեն կրթության կազմում։ Կարողանալ կառավարել, այսպես մտավախություն չկա այդ ամբողջ բեռը վերցնել, հատկապես արդեն մոտիկից թղթերով եք։ Բարդ է, բայց վստահաբար առաջ կգնանք։ Հիմա կրթության և գիտության նախարարությունում կարողացել ենք ստեղծել այնպիսի մի համակարգ, երբ որ պարտականություններն ու լիազորությունները բավականին լավ պատվիրակված են եւ վարչությունները սկսել են լավ աշխատել։ Մյուս տեղերն էլ այդ համակարգը արդյունավետ այս սկզբունքը եւ մեթոդը արդյունավետ կիրառելու դեպքում նախարարությունը նորմալ կաշխատի։ Քանի փոքր նախարարություն ունենակ արդեն կա կանխատեսում։ Չէ, այս պահին ես իմ մտքում ունեմ որոշակի այսպես պատկերացումներ, բայց դա դեռ չենք քննարկում։ Պարոն Հարությունյան, մի հարց, ես ավելի փաստաթղթի տակ որոշում ասել եմ։
Ես չեմ, չլսեցի, չլսեցի, ես ասացի, որ այդ փաստաթղթը չեմ ուսումնասիրել։ Պարոն Հարությունյան, մի հարցել այս տարիներ շարունակ 2008 թվականից, 2008 թվականից բարձրաձայնում են, որ 2008-ից ավելի ճիշտ, վերջին տարիներին անդադ խոսում են այն մասին, որ պատմության դասագրքերում արդի 1-ի պատմությունը խեղաթյուրված է։ Դուք պատրաստվում եք, քանի որ այս իշխանությունը հանձնի առել մարտի 1-ի բացահայտումը, նաև ձեզ համար օրակարգային այն հարցը, որ վերանայել դասագրքերը եւ այդ էջերը խմբագրել։ Ես կարծեմ անցած կառավարության նիստից հետո, թե առանձին լրատվամիջոցի եմ ասել, իմ հրամանով ստեղծված է հանձնաժողով պատմության մասնագետների ներգրավմամբ բուհերից, դպրոցներից, այն մարդիկ, ովքեր այդ խնդիրները բարձրացրել են նաև նրանք, եւ հիմա քննարկում է գնում այդ ուղղությամբ, նրանք կարծում եմ որոշակի լուծումներից հետո եզրակացություն կներկայացնեն, հենց խնդիրները կոնկրետ պատմության դասագրքերի հետ են եղել, ձեր մատնանշած իրադարձությունների հետ, մասնագետներն կտան եզրակացություն։ Ես ամեն ինչ չէ, որ գիտեմ։ Իսկ եթե մասնագետների եզրակացությամբ հաստատվի, որ իսկապես այն խեղաթյուրված է, այդ մասնագետները պատասխան կտան, օրինակ Մինասյանի մասին է շատ խոսվում։ Ես եկեք այդ պատասխանատվությունների մասին չասեմ, որովհետև այստեղ այլ դաշտ է եւ այլ ոլորտ է, թող եզրակացությունները ներկայացնեն, ասեն թե որտեղ է ինչ կեղծվել կամ կեղծվել է, թե չնոր արդեն խոսենք դրա մասին։ Իսկ դու գտնում ես, որ կեղծվել է, փոխելու կարիք կա։ Ես դասագրքերը չեմ ուսումնասիրել անձամբ։ Մարդ 1-ի հատվածն էլ ծանոթ չեք։ Հրապարակումներից եմ ծանոթ, կարծում եմ, որ թյուր ինֆորմացիա է փոխանցվել։ Ես ամեն շաբաթ մի քանի անգամ առադարում եմ շախմատի թեմային։ Այո, մնալ է։ Պատմական էքսկուրս արեց եւ անգամ ձեզ հիշատակեց, որ եղել են մարդիկ, որ այդպես անհատական զինվորներ ունեցել պաշտոնի։ Այո, մեր կուսակիցները։ Այսօր կարծես նոր է, այսինքն ձեր կուսակցին կարծես թե ռեբրենդինգի շրջանում է, կազմակերպչական կուսակցին ծրագրի։ Կան մարդիկ, որ այսօր այդպես նաեւ ինձ պաշտոնի համար կամ ինչ եք նկատում նրանք ռեբրենդինգ համար, որ ռեբրենդինգ չեն կանոն։ Դե ծրագիրը փոխում ենք, որովհետեւ ծրագրի մի զգալի հատվածը, որ մասնարարպես կապված էր երկրում հեղափոխական իրադարձությունների հետ, փոփոխությունների հետ, իշխանափոխության հետ, դրանք իրականացված են, պետք է դուրս մնան եւ արդեն այլ խնդիրներ մեր առջև դնենք, նախորդները լուծված են։ Ինչ վերաբերում է նոր անդամներին, այո, այդպիսի իրավիճակ կա, երբ ունենք շատ մեծ թվով դիմումներ, և ըստ էության վերջին 9 ամիսներին դրանցից շատ փոքր թիվն է հաստատվել վարչության կողմից, նաև հաշվի առնելով այն բացասական հետևանքները, որոնք կապված են երկրում հեղափոխության հետ և հեղափոխությունից հետո այսպես իշխանական ուժում ներգրավելու հետ։ Ներողություն, դրա համար այդ շատ խիստ ֆիլտրները դրված են, վերջնական դեռ մենք որոշում չունենք, թե այդ ավելի քան 10,000 դիմումների հետ ինչպես ենք մինչև հիմա ներգրավվածության աստիճաններ կարևորը ի նկատի ունեմ ընտրական պրոցեսների և ցուցակներում ներգրավվածության հետ կապված, դրանք խոսքը գնում է մի քանի 100 մարդ մասին, փոքր թվի մասին է խոսքը գնում, մնացածը դեռ չենք հաստատել ու դեռ հստակ որոշում չունենք, թե ինչ կերպ ենք կարելի այն արշավին մասնակցելը, այսպես չափանիշը դիտարկվում է կուսակցություն ընդունել չընդունելու, թե ոչ, բանը կարևոր չափանիշ չէ։ Պան Հարությունյան, իսկ երբ եք պատասում համագումար իրականացնել, որտեղ վերջերս Սասուն Միքայելյանը ասաց, որ շուտով կուսակցությունը համագումար կանցկացնի և այլևս ինքը չի լինելու վարչության նախագահ և նոր վարչության նախագահ կընդդեմ։ Դե համաժողովը սա աստեղության էլի համաժողով էր, չորրորդ մեր համաժողովն էր, հաջորդը առաջիկա ամիսներին կլինի, գիտեք, որ որոշում ենք կայացրել ծրագիր և կանադրություն մշակելու, և իհարկե նոր վարչությունը ըստ դրա կընտրվի և կունենանք նոր վարչություն, թե ով կլինի վարչության նախագահ, վարչությունը կորոշի, որտեղ կանադրությամբ
բարձրությունն է ընտրում իր նախագահին։